Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ։ Fortuna Marzaini եթերում Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարի հերթական հաղորդումն է։ Այսօր ձեզ պետք է ներկայացնենք ամենագեղեցիկ քաղաքներից մեկի՝ Սանկտ Պետերբուրգի մասին։ Սանկտ Պետերբուրգը իր նշանակությամբ Ռուսաստանի երկրորդ քաղաքն է, եւ պատահական չէ, որ շատ հաճախ նրան անվանում են Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաք։ Այն կառուցվել է 1703 թվականին ռուսաց ցար Պետրոս առաջինի կողմից հյուսիսային պատերազմի ժամանակ։ Կառուցվել է Նևա գետի ափին։ Այժմ կդիտենք տեսանյութ, որն էլ ցույց կտա եւ կբացահայտի Սանկտ Պետերբուրգի ամենագեղեցիկ վայրերը։ Ստեղծման պահից սկսած Սանկտ Պետերբուրգը դարձավ տերության մայրաքաղաքը եւ իր կարգավիճակը պահպանեց մինչեւ 1918 թվականը բացառությամբ որոշակի ընդհատումների։ Խորհրդային շրջանում ի պատիվ Վլադիմիր Իլիչ Լենինի քաղաքը վերանվանվեց Լենինգրադ եւ այդպես մնաց մինչեւ 1991 թվականը։ Սանկտ Պետերբուրգը Ռուսաստանի խոշոր արդյունաբերական, գիտական եւ մշակութային կենտրոն է, հսկայածավալ տրանսպորտային հանգույց։ Քաղաքն ունի յուրօրինակ ճարտարապետական կերպար եւ այդ առումով հանդիսանում է աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը։ Քաղաքը լի է գեղեցիկ շինություններով, թանգարաններով ու կամուրջներով։ Քաղաքը սպասարկում է 363 կամուրջ։ Տարբեր ուղություններով Սանկտ Պետերբուրգից սկիզբ է առնում 11 ավտոմայրուղին։ Պուլկովո օդանավակայանը ամեն օր ինքնաթիռներ է ուղարկում 60 ուղություններով, որոնց սպասարկող ուղեգծերի երկարությունը անցնում է 100 000 կիլոմետրից։ Կերպարվեստի զարգացման գործում մեծ նշանակություն է ունեցել Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիան, որը հիմնադրվել է 1757 թվականին։ Արվեստի հարուստ հավաքածու է պահպանվում աշխարի ամենամեծ թանգարաններից մեկում՝ Էրմիտաժում։ Էրմիտաժը Ռուսաստանի ամենահարուստ եւ ամենաշատ այցելուներ ունեցող թանգարանն է, ունենալով տարեկան մոտ 3 միլիոն այցելու։ Թանգարանը հիմնադրվել է 1764 թվականին Եկատերինա II Թագուհու կողմից, ով էլ բերեց թանգարանի առաջին նմուշները՝ 255 նկար Բեռլինից։ Թանգարանն այժմ ամենահարուստներից է, ունենալով համաշխարհային արվեստի բացառիկ նմուշներ։ Սանկտ Պետերբուրգի տեսարժան վայրերից է քաղաքի կենտրոնում գտնվող հայելային լաբիրինթոսը, որն ունի 586 մետր երկարություն եւ աշխարհում ամենամեծերից է։ Նևա գետի վրա է կառուցված Ռուսաստանի ամենաերկար կամուրջներից մեկը՝ Օբուխովի մեծ կամուրջը, կամ այսպես կոչված Կայմապարանային կամուրջը։ Կամուրջի երկարությունը 2824 մետր է։ Կազանի Աստվածամոր տաճարը գտնվում է Սանկտ Պետերբուրգում։ Ճարտարապետական հուշարձան է կառուցված 1801 թվականից մինչև 1811 թվականը։ Ճարտարապետն է Անդրեյ Վորոնիխինը։ 1932 թվականին Կազանի Աստվածամոր տաճարում բացվել է կրոնի եւ աթեիզմի պատմության թանգարանը։ Սանկտ Պետերբուրգի մասին էլ պատրաստել էինք այսքանը։ Հետևեք Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարին։ Կհանդիպենք։